Parev, ծանոթ սրտի, ես պետք է օնլայն այստեղ Skype-ով ձեր հետ հանդիպեի, բայց պարզվեց իմ կապը շատ անկայուն է եւ դա լինելու էր ահավոր տանջալից մի փորձ մեր կյանքում։ Էնպես որ այստեղ ես ծայնագրել եմ YouTube-ի համար, հղումը ուղարկել եմ, հետո հասկանալի է ամենավատ բանանալն է, որ հարցերին պատասխանել չեմ կարող, բայց այդ հարցն էլ կլուծենք, այսինքն այդ տեսանյութի տակ բոլոր հարցերին ես անխտիր պատասխանեմ նույն օրվա երեկոյան, այնպես որ առանձնապես տարբերություն չենք զգացնում, հակառակ ավելի լավ կլինի։ Հիմա մեր թեման է սոցիալական ցանցերը, ով բարձր որ ոչ այնտեղ թե ոնց ատնակլասնիկյոմ ծանոթանալ գեղեցիկ աղջիկների հետ, այլ ինտերնետի կառավարման տեսանկյունից։ Իրականում սոցիալական ցանցերը դա այն էական երևույթներից մեկն է, որ առաջացրել է բավականին լուրջ խնդիրներ ինտերնետի կառավարման, ներդրալության հետ կապված եւ այլն եւ այլն, եւ այս թեմային արժի կանգ առնել, որովհետեւ շատ դեպքերում անուշադրության մատնելը վերում է նրան, որ խնդիրները մեկ էլ իրար գլխի են հավաքում շատ արագ, որ լուծումներ տալ չի լինի։ Չնայած ասեմ, որ շատ հարցերին իսկապես լուծում տալ այսօրվա դրությամբ գրեթե անհնարին է, որովհետև սոցիալական ցանցերը միանգամից ստեղծում են մի շարք լուրջ հարցադրումներ են տալիս։ Նո, վերցնենք մի քանի կարևոր, հա։ Առաջինը, այսպես մեղմերից սկսենք, դա հեղինակային իրավունքն է։ Նո, հիմնականում նորմալ սոցիալական ցանցերը հեղինակային իրավունքը կոնտենտի վերաբերյալ թողնում են հենց օգտատիրոջ վրա։ Այսինքն, եթե դու ստեղծել ես այդ հեղինակային իրավունքը, դա ուրեմն դու ստեղծել ես ինչ-որ մի լուսանկար կամ տեքստ, հեղինակային իրավունքը քոնն է։ Կարծես թե ամեն ինչ դրանով լուծված է, բայց այստեղ մնում են մի շարք բայցեր։ Օրինակ, նույն Facebook-ը հետաքրքիր ձևով շահագործում է, դա եթե տեսած կլինեք, որ մարդկանց լայքերը հաստացի օգտագործում են գովազդի մեջ, այսինքն պատկերացրեք, ես բացել եմ ինչ-որ մտցիկ գործարան, որտեղ երշիկ եմ արտադրում եւ դրա edge-ն եմ ստեղծում, անհասկանալի պատճառներով այդ edge-ը դուք լայքել եք, չգիտեմ այդ ոնց է տեսածվել, բայց ձեզանից օրինակ 5 հոգի լայքել է եւ ես հետո գովազդ եմ դնում, որպեսզի լայքերը շատացնեմ։ Ինչ է անում Facebook-ը, ինքը ձեր ընկերներին իմ գովազդը ցույց տալուց ցույց է տալիս նաև, որ դուք սա լայքել եք, որ չի էլ գրում լայքել եք, գրում է, որ ձեր դուրը գալիս, հա։ Հաստատի ստացվում է, որ ձեր գործողությունը Facebook-ը օգտագործում է գովազդի մեջ առանց ձեզ հարցնելու։ Իրականում դուք կարող եք մտնել սեթինգներում դա վերացնել, բայց շատ քչերը գիտեն, շատ քչերի մտքով ընդհանրապես անցնում, որ իրենց օգտագործում են գովազդի մեջ։ Եթե հեռուստացույցով դա լիներ, դուք շատ կճանաչեիք, չէ՞, եթե օրինակ ձեզ փողոցում նկարեին, այսպես դուք ձեր համար քայլում եք, ձեզ նկարեին, հետո ինչ-որ երշիկի գործարանի գովազդում ձեր տեսքը հայտնվեր եւ ասեին, որ դուք բարձում եք երշիկի մեծ իրար, կատաղեիք, կարողա դատիտայիք եւ այլն եւ այլն, բայց Facebook-ում շատ քչերի մտքով է անցնում, որ նույն բանն է կատարվում իրականում, հա։ Հեղինակային իրավունքը շատ ավելի լայն խնդիրներ է առաջացնում, հատկապես այն հարթակներում, որ այն սոցցանցերն են, որտեղ մենք գործունենք նրա հետ, ինչ որ ասում են UGC, այսինքն User Generated Content։ Հաստացի սոցիալական ցանցը ինքնուրույն ոչինչ չի արտադրում, ինքը միայն հարթակ է, ամբողջ բովանդակությունը ստեղծվում է մեր կողմից, ու այդ բովանդակությունը հաստացի անընդհատ մեր ձեռքից գնում է դուրս։
Դրա վառ օրինակ, օրինակ Հայաստանում, որ դուք ինչ-որ մի բան եք գրում, մեկ էլ տակից հայտնում են ինչ-որ լրատվական կայքեր, և տակը գրում են ձեր գրառումը տեղ գտավ մեր bulbulyator.am կայքում։ Շատերին դա ահավոր դուր է գալիս, մարդկա ամբողջովին նստած երազում են, թե երբ է bulbulyator.am-ը գալու և իր գաղափարները տանելու և իր մոտ հրապարակելու։ Բայց իրականում սա բավական լուրջ խնդիր է, որովհետև հեղինակային իրավունքի հարց է առաջանում, ոչ միայն այն, որ ձեզանից տարնում են բովանդակությունը։ Դուք ինչ որ առումով թույլ եք տալիս դա անել, եթե գրառումը բոլորի համար է դրված, այսինքն public, չնայած էլի մեծ հարց է, արդյոք այդպես պետք է լինի, թե ոչ, բայց հարցը նանում է, որ ձեր բովանդակությունը փոփոխության է ենթարկվում։ Ամենավատ տարբերակը դա այն է, որ վերնագիր են գրում։ Օրինակ դուք կարող եք ինչ-որ տենց բավականին անմեղ մի բան գրել, իսկ լրատվականը մի հատ էլ վերևից ճպցնի մի հատ այլանդակ վերնագիր և ձեզ վերագրի ինչ-որ մի բան, որը իրականում դուք տենց չեք տանցել, հա՞, ես տենցը չէի։ Իսկ վատ վերնագրի պրոբլեմը նրանում է, որ ընթերցողների մեծ մասը հենց վերնագիրն են կարդում, շատ քչերն են մտնում ձեր ստատուսը կարդում, էլ ավելին ասեմ, շատ քչերն են շատ խորանում ձեր ստատուսը ինչ ենթատեքստ ուներ, հա։ Ունակ ես հիշում եմ, մի անգամ են Կասկադի թեյնիկն էի նկարել, այսպես երկաթներից թեյնիկա է, ու ենթատեքստը հետևալն էր, մինչև այդ մի շաբաթ լուրջ բազարներ էին գնում այն մեծ տուտուզով ծխող ծյոծյայի արձանի վերաբերյալ, և ես էլ այդ թեյնիկը նկարեցի, գրեցի մեծ խայտառակությունն է, թեյնիկ են դնում, որ ծակա մեջ ջուրը թափվում է, մեզ խաբում են, և այլն, ու այդ լրատվականներից մեկը վերցրել, տարել էր, իր մոտ հրապարակել էր, չգիտեմ ինչու, ազնվորեն ասած, ընդ որում առանց մեկնաբանության եւ այլն, այսինքն զուտ այդ նկարը, ու տակը մարդիկ լուրջ մեկնաբանում էին, որ ես ինչ անլուրջ շնորհություններ եք հրապարակում ձեր լուրջ կայքով, հա, հենց որ բովանդակային ենթատեքստից կտրված նյութը արդեն բավականին պրոբլեմատիկ կարող է դառնալ ձեր համար։ Ինչ ասաց, որ օրինակ մի քանի օր առաջ, օրինակ այդ կայքերից մեկը ինձ վերագրել էր մեկ ուրիշի ստատուս, ընդ որում իմ աշխարհայացքին բավականին լուրջ հակասող, լավա, ես նկատեցի, խնդրեցի, որ փոխեն, հիմա այդ ընթացքում քանի օր հասցրել ինձ անից էլ իմ մասին ինչ-որ վատ-վատ բաներ ասել, դժվարն եմ ասել, բայց ընդհանուր առմամբ սոցցանցերի բովանդակության արտահոսքը դա լուրջ խնդիր է, որը իրականում լուծում չունի, այսինքն լուծումը հետևալն է, պետք է գրեք ընկերների համար, եթե ուզում եք, որ արտահոսք չլինի, հակառակ դեպքում ստացվում է այն, ինչ որ ստացվում է, չնայած ընկերների համար գրելն էլ լուծում չէ, որովհետև կան լրատվականներ, որոնք ուշադիր չեն ու վերցնում տանում են այսպես ոչ public գրառումները, այնպես որ զգուշ եղեք այդ լրատվականների էջերի հետ, մի ընկերացեք, դրանք տենց պատ խասյաթ ունեն, ու ես դեպքեր գիտեմ, որ մարդկանց համար բավականին լուրջ հետևանքներ ունեցել այդ ընկերների համար գրառումները public հրապարակելը։ Ուրեմն այս copyright-ային հարցերը դա մի կողմ դնենք, ուղղակի սա որպես օրինակ, որ միջազգային օրենսդրության բացակայությունը copyright-ի վերաբերյալ նաև առաջացնում է խնդիրներ միջսահմանային կոնտենտի արտահոսքի։ Բայց եթե ավելի լուրջ գնանք, ապա սոցիալական ցանցերը ամենալուրջ խնդիրներից մեկը դա այսօր ընդհանուր առմամբ անձնական տվյալների պաշտպանությունն է, և ավելի խորացած դա այդպես կոչված տեղեկատվական պատերազմների մեջ օգտագործվում է։ Եթե անձնական տվյալներից խոսենք, ապա այստեղ իհարկե խոսքը չի գնում այն մասին, որ մարդ օրինակ իր սահ չեքինները անում է, և
գողերը մանրամասն գիտեն, թե իր ընտանիքը որ ժամին որտեղ է, ու հանգիստ կարող են տունը մտնել, թալանել։ Սա անհատական խնդիր է, հա, բայց այս խնդիրը առաջացրել է լուրջ հարցեր միջսահմանային։ Հարցերը սկսեցին ծագել 2013-ից, երբ այդ Վարդսնոդենը փախավ և հրապարակեց իր ուրեմն ֆայլերը, և պարզ դարձավ, որ ամերիկյան հատուկ ծառայությունները ամբողջությամբ վերահսկում են սոցիալական ցանցը։ Փաստացի այնտեղ այնպես էր, որ ռուսաստանյանները, չինականները չէ, բայց չնայած այնտեղ էլ ինչ-որ ձևով վերահսկողություն կա, բայց ամերիկյանները բացառությամբ Twitter-ի փաստացի ստացվում էր, որ հատուկ ծառայությունները մուտք ունեն ընդհուպ մինչև այն տվյալները, որոնք հասանելի չեն մյուսներին, հա, այսինքն օրինակ նամակագրությունները։ Առաջինը, ուրեմն, այս ամենին արձագանքեց Բրազիլիան, բայց ավելի խորը գնաց Ռուսաստանը, որը պահանջեց, որպեսզի սոցիալական ցանցերի տվյալները, եւ ոչ միայն սոցցանցերի, այսինքն այն բոլոր մեծ սերվիսները, որոնք կրում են անձնական տվյալները Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների, որպեսզի դրանք, ուրեմն, ամբողջ տվյալները մշակեն Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Այսինքն Ռուսաստանը ընդունեց օրենք, ըստ որի Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների անձնական տվյալների մշակումը պետք է կատարվի ռուսաստանյան սերվերների վրա, այսինքն չտարվի ԱՄՆ-ը, որպեսզի այնտեղ ամբողջությամբ վերահսկվի ԱՄՆ-ը հատուկ ծառայությունների կողմից։ Իհարկե այս օրենքը բոլորը չեն կատարում, չնայած քիչ-քիչ սկսել են միգրացիան, ինչ-որ սերվիսներ արդեն անցել են Ռուսաստան, նրանք, որոնք չորով հրաժարվել են, օրինակ LinkedIn-ը, Ռուսաստանում արգել ապակվել։ Եթե գնաք Մոսկվա, փորձեք մտնել LinkedIn, ոչինչ չի ստացվի, որովհետև այնտեղ արդեն այդ հարցը լուծված է։ Մյուսները քիչ-քիչ ինչ-որ բաներ արդեն փոխանցում են Ռուսաստանը, մեծ են, ամենամեծերը դեռ դիմադրում են, բայց հնարավոր է եւ իրենց հարցն է լուծվի, առավելաց որ Ռուսաստանը ունի ճնշման լծակ այն առումով, որ օրինակ նույն Facebook-ը Ռուսաստանում չի հանդիսանում թիվ 1 սոցիալական ցանց։ Facebook-ից օգտվողները մոտ 1 կարգով, քանակով ավելի ցածր են, քան օրինակ ՎКонтакте-ի, այսինքն Facebook-ը չունի լծակներ Ռուսաստանին ճնշելու, ասելու, բա գիտես, ես քան մարդ ունեմ, որ իրենց դες բաթ պայեք, կանջատեմ, մարդիկ կդժգոհեն, կդուրս գան փողոց, հա, իրականում Ռուսաստանը արտոնյալ վիճակում է դառնում եւ կարողանում է ճնշել։ Ինչևէ, մենք գալիս ենք նրան, որ կա լուրջ խնդիր տվյալների պաշտպանության, տվյալների արտահոսքի, որը կա օրինակ նույն Ռուսաստանում հակառակ կողմից։ Ռուսաստանը այլ օրենսդրությամբ տեղական սոցիալական ցանցերին պարտադրել է, որպեսզի իրենք ամբողջ տվյալները տրամադրեն հատուկ ծառայություն են, այսինքն ռուսաստանյան ՖՍԲ-ն ունի անմիջապես մուտք Одноклассники в ВКонтакте, այսինքն այն ինչի դեմ Ռուսաստանը պայքարում է ԱՄՆ-ի դեպքում, ինքը իր մոտ իրականացնում է ոչ գաղտնին ձևերով, ոնց որ National Security Agency-ն ԱՄՆ-ը, այլ բացահայտ, այսինքն օրենքով սոցցանցերը ամբողջական մուտք են տալիս հատուկ ծառայություններին, այնպես կոչված SORM 3 ուրեմն միջավայր է ստեղծվում, որի ընթացքում ոչ մի փակ բան չկա հատուկ ծառայությունների համար։ Այնպես որ սոցցանցերը ստեղծել են բավականին լուրջ խնդիրներ կապված անհատական տվյալների պաշտպանության հետ, այլ ճիշտ է ասել անպաշտպանության հետ, որովհետև փաստացի հիմա բոլորը ձգտում են այդ անհատական տվյալները ստանալ։ Ոչ միայն հատուկ ծառայությունները, մարքեթինգային գործակալությունները, օրինակ նույն Facebook-ը բացահայտ վաճառում է մեր անհատական տվյալները, բայց ապա անհատականացնելով, այսինքն
ինքը մեր մասին գրում է օրինակ 35 տարեկան Վարսավիր Երևան քաղաքից, որը սիրում է քաբաբ, խորոված, թիթեռնիկներ եւ գելենդվագեն։ Այսինքն անունը չի տալիս, հասցեն չի տալիս, իսկ անհատական տվյալ համարվում է այն տվյալը, որով կարելի է մարդուն անմիջապես իդենտիֆիկացնել, այսինքն տվյալները ունենալով հստակ ասել, որ այս ինչ մարդը հենց սա է։ Ну, 35 տարեկան Վարսավիրները քիչ չեն, այդ առումը Facebook-ը ասում է, որ գիտեք, ես ձեր անձնական տվյալները չեմ վաճառում, ես վաճառում եմ մարքեթինգային գործակալություններին ընդհանուր user-ների մասին տվյալներ։ Բայց ինչևէ, արդեն հասկանալի է, որ սոցիալական ցանցերը ինքնին անձնական տվյալները քերելու իդեալական տարբերակ է եւ առաջացնում են բավականին լուրջ հարցեր։ Այսինքն, եթե մոտ 10 տարի առաջ շատ լուրջ քննարկում էին, որ հեսա հատուկ ծառայությունները, սոցցանցերը կարգելափակեն, այնպես կանեն, որպեսզի ոչ ոք չօգտվի, որովհետեւ տեսեք, սոցցանցերը դեմոկրատիայի ուրեմն գործիք են, դրանց շնորհիվ հեղափոխություններ են արվում, դրանց շնորհիվ քաղաքացիական հասարակությունն է ձևավորվում եւ այլն։ Անցավ մի 7 տարի եւ բոլորը հասկացան, որ ամեն ինչ լրիվ հակառակ է, որ հատուկ ծառայությունների համար սոցցանցերը իդեալական գործիք են, որտեւ առաջ որպեսզի ինչ-որ մարդու մասին կազմեին դոսիե, այսպես հստակ իմանային, թե ով ինչով է զբաղվում, ինչ ծանոթներ ունեն եւ այլն, եթե մի ամիս հետեւից այսպես շպիոնները սև ակնոցներով, թերթերով եւ այլն հետեւեին, հարևաններին հարցուփորձ անեին եւ այլն, այդ կազմեին իրա դոսիեն, հետո էլ կես տարի մեկ կամ մի տարի մեկ, չգիտեմ այնտեղ ոնց էր, բայց թարմացնեին, հա, որտեղ մարդու կենսական այսպես դրսևորումները փոխվում են։ Իսկ հիմա ամեն ինչ արվում է ավելի հեշտ։ Մարդը ինքն իրա դոսիեն կազմում է, շատ ավելի մանրամասն, քան այն ժամանակ կարող էին իմանալ։ Ինքը ստակ ցույց է տալիս սոցցանցերում ինչ ճաշակ ունի, ինչ ա ուտում, վերջիվերջո ում հետաշփվում, ով են իր անկերները, ով են իր թշնամիները։ Ավելին, ինքը ամենօրյա թարմացումներ է անում, այսինքն ոչ թե կես տարի մեկ, ինքը իր ձեռքով իր դոսիեն մանրամասն թարմացնում է։ Ինչու՞ է տեսանկյունից հասկանալի է, որ սոցցանցերը հատուկ ծառայությունների երազանքն են դարձել։ Ուրիշ հարց, որ կան երկրներ, որտեղ չեն ցանկանում, որպեսզի այդ տվյալները ուրիշ երկրներում իմանան, հա, օրինակ Իրանում չեն ցանկանում, որպեսզի ամերիկյան ծառայությունները այդ իրանցիների դոսիեներին իմանան, դրա համար Facebook-ը արգելափակ։ Ռուսաստանում լուծումը ուրիշ է, այնտեղ սենս տենց սեփական սոցցանցերը, որոնք վերահսկվում են, ավելի պոպուլյար են, հա։ Այս առումով ամենաառաջ գնացողը Չինաստանն է, որը փաստացի հետևյալ մոդելն է որդեգրել, այնտեղ արգելվում են բոլոր արտասահմանյան մեծ հարթակները, բայց դրա տեղը ստեղծվում են դրա կլոնները չինական ներսում եւ խրախուսվում է դրանց օգտագործում, այնպես որ մարդիկ շատ ակտիվոր են սոցցանցերում ներկայանում են։ Ուրիշ հարց, որ այնտեղ արգելված է գաղտնանուններով ներկայանալ, այսինքն մարդ պետք է իր անձնագրային տվյալներով ներկայանա, իմիջորոց նույն Facebook-ում էլ այդպես, ուղղակի Facebook-ը դա անում է իրենց ասելով գովազդային բանակ ավելի այսպես լավ գործիք դարձնելու համար, որպեսզի մարդիկ իրենց ճիշտ ծննդյան տարեթիվը ու սերը գրեն, որպեսզի թարգետինգը գովազդային լավ լինի։ Իսկ Չինաստան դարվում է ավելի բացահայտ վերահսկողության համար, որովհետև Չինաստանում գոյություն ունի ոչ միայն կիբեր ոստիկանություն, որը այդ ամեն ինչին հետևում է, այլ նաև մոտ 3 միլիոն կամավորներ գոյություն ունեն, բացի նաև որ նաև բոտեր են աշխատում, այսինքն ավտոմատացված է վերահսկում, բայց այդ կամավորները ամբողջությամբ փորձում են վերահսկել այն, ինչ որ գրվում է սոցցանցերում, եւ փաստացի ստեղծում են միջավայր,
որտեղ չի կարող այլախոսություն լինել, չի կարող ինչ-որ ընդդիմադիր գաղափարներ զարգանալ եւ այլն, որովհետեւ այդ 3 միլիոն մարդը եւ բոտերը, որոնք կարդում են ամեն ինչ, հետեւում են, որպեսզի մարդիկ ոնց որ ասած ապրծփր բաներ չգրեն։ Նույնիսկ այնտեղ բաներ կան, որ ուղղակի չոցը կարող գրել, այսինքն եթե այդպես փորձեր են անում, օրինակ չինացին հնդիկին չաթով ինչ որ Թիբետ եւ Դալայ լամայի մասին բաներ է գրում, այնտեղ չի հասնում ուղղակի այս կողմ, որտեվ այդ թեմաները արգելված են, հա, չաթում ուղղակի դա ջնջվում է։ Սա հենց այն տարբերակն է, որը ամենամեծ հիմա աղմուկն է անում, այդ այնը, որ սոցցանցերը դառնում են տեղեկատվական կարուսչական պատերազմի գործիք, հա, հայտնի է, ոնց օրինակ ռուս-ուկրաինական գործողություններում օգտագործում էին սոցիալական ցանցերը, եւ դա վերես նրան, որ Ուկրաինան պարզապես արգելափակեց ռուսաստանյան հարթակները։ Դա ունեցավ շատ հիմար հետևանքներ, որովհետեւ արգելափակումը փաստացի ոչ մի լուծում չի տալիս, հա, մարդիկ VPN-ներով սկսում են օգտվել։ Չինաստանում օրինակ արգելափակումը շատ ավելի լուրջ է, այնտեղ VPN-ներն են արգելափակում։ Հիմա օրինակ Ռուսաստանը մտածում է VPN-ների արգելափակման մասին, որպեսզի մարդիկ չկարողանան շրջանցել ուրեմն այդ ֆիլտրացիան ցածային։ Բայց փաստացի մենք այսօր մտնում ենք մի միջավայր, երբ սոցցանցերը դիտվում են իշխանությունների կողմից շատ երկրներում որպես լուրջ վտանգ, որովհետև դրանք օգտագործվում են իրենց եւ իրենց հասարակության դեմ որպես քարոշչական գործիք։ Դա մենք շատ լավ գիտենք, օրինակ Ադրբեջանի կողմից հայերի դեմ կիրառվող տարբեր հոգեբանական գործողություններից, որտեղ հենց սոցցանցերն են օգտագործվում որպես հարթակ, որտեղ սոցցանցը փաստացի ցույլ է տալիս քարոշչությունը, որը առաջ թռուցիկներով էին հասցնում կամ ռադիոյով թիկունք, այսօր ցույլ է տալիս անմիջապես ամեն մեկի տուն բերել, հա, վերջի-վերջո ես կարող եմ նստելով Երևանում գովազդ դնել այնպես, որ Բաքվում իմ նյութը կարդան միայն Բաքվում ապրող կանայք, որոնք այն տարիքում են գտնվում, որ ամենայն անվանականությամբ ունեն որդի սահման, հա, եւ օրինակ խոճապ ստեղծել այդ միջավայրում։ Ու բնականաբար սա բերում է նրան, որ հիմա աշխարհը մտնում է մի հատ նոր վիճակի մեջ, երբ փորձվում է ամեն մի երկիր, որը ունի լուրջ խնդիրներ սոցցանցերում եւ քարոշչական տիպի, փորձում են արգելափակումների միջոցով ինչ որ հարցեր լուծել, մեկ։ Երկրորդը փորձում են ստեղծել իրենց կողմից գործիքներ, օրինակ մեծ քանակի բոտերի, որոնք սոցցանցերը մտնում եւ աղտոտում են այդ քարոշչական նյութերով։ Նույն Ադրբեջանը այսօր բավականին մեծ քանակի բոտեր է օգտագործում Twitter-ում, որտեղ փորձում է Հայաստանի հետ կապված բոլոր #-երը լցնել ադրբեջանական բովանդակությունով։ Շատ ավելի հզոր գործիքներ ունի, օրինակ Ռուսաստանի Դաշնությունը, որտեղ այդ նույն բոտերը հարյուրապատիկ շատ են եւ այնտեղ փաստացի մեծ հաստատություններ են գործում, որտեղ աշխատում են հենց սոցցանցերում քարոշություն տարածելով։ Նույն ԱՄՆ-ում այդ Պենտագոնը տենդերներ էր հայտարարում, որպեսզի ստեղծեր ավտոմատացված համակարգեր, որտեղ մեկ օպերատորը կարողանար տասնյակ բոտերի օգտագործել եւ սոցցանցերում իրենց քարոշչությունը առաջ բերել եւ այլն, հա։ Եվ նույն ընտրությունների վրա ազդեցությունը, երբ որ խոսվում էր, հա, Թրամփի, այնտեղ ոչ միայն հակերների գործներ, այլ նաև հենց սոցցանցերում ապատեղեկատվություն տարածել։ Այնպես որ մենք հիմա մտնում ենք մի ժամանակաշրջան, երբ մի կողմից մի շարք պետություններ փորձում են կիրառել գործիքներ, որտեղ կարողանան ուրեմն քարոշչությունով աղտոտել սոցցանցերը, մյուս կողմից պետությունները փորձում են գտնել լուծումներ, որպեսզի արգելափակեն սոցցանցերը ինչ որ պահերի գոնե, ոչ թե անընդհատ, այլ ինչ որ ծայրահեղ իրավիճակներում,
Որը մենք օրինակ ինքներս էլ տեսանք անցյալ տարի հենց այս օրերին, երբ մոտ 40 րոպեով ՊՊՑ-ի գրավումից հետո Facebook-ը մի շարք օգտատերերի մոտ հարկելափակվեց։ Եվ դրան հակառակ գործում է Facebook-ը, որը ունի խնդիր հնարավորին շատ օգտատեր ունենա, եւ իրենք փաստացի օրինակ հիմա շատ երկրներում, որտեղ աղքատությունը բարձր է, մտցնում են նոր ծրագիր, այդ ինտերնետ օրգ այդպես կոչված մի ծրագիր է, որը շատ վեհ գաղափարներից է խոսում, որ պետքա բոլորը ինտերնետ ունենան, որը իհարկե լավ բան է, բայց հասկանալի է, որ Facebook-ը շատ կոնկրետ խնդիր է լուծում իր user-ներին ավելացնելու, եւ իրենք փաստացի մի շարք երկրներում մտցրել են ծրագիր, որ աղքատների համար հին հեռախոսների վրա ստեղծում են հնարավորություն անվճար մուտքի մի շարք կայքերի, ներառյալ Facebook-ը, Wikipedia-ն եւ այն եւ այն, այսինքն մարդը 5 նոթով կարողանում է օգտվել Facebook-ից զրոյական տարիֆով։ Թվում է, թե սա բարեգործություն է եւ լավ գործ է, բայց մյուս կողմից սա ցանցային նեյտրալիտետի լուրջ խախտում է ինչ որ առումով, որովհետեւ Facebook-ը ստեղծում է այլընտրանքային համացանց, որտեղ մարդկանց համար հասանելի են ընդամենը մի քանի կայք, բնականաբար ներառյալ Facebook-ը, ինքը կողքից ինչ որ ոչ մրցակից կայքեր է մտցնում, ու փաստացի լուծում է հարց, երբ ավելացնում է իր user-ների բազան, բայց մյուս կողմից ոտնահարում է նեյտրալությունը ինչ որ առումով։ Այնպես որ սոցիալական ցանցերը բավականին լուրջ գլխացավանք են, ու գնալով պրոբլեմները շատանալու են, որովհետև փաստացի իրենք արդեն սկսում են ներառել գրեթե բոլորին աշխարհում, իսկ այն հարթակները, որտեղ կան բոլորը, արդեն այլանդակ քանակի միջսահմանային հարցեր են առաջացնում, օրինակ օրենսդրության խախտումները, հա, այսինքն մարդ կարող է ինչ-որ մի երկրի օրենսդրությունը խախտել Facebook-ում, բայց ըստ Facebook-ի դա խախտում չէ, որտեղ ԱՄՆ-ը տարածքում դա հանցագործություն չէ, եւ առաջանում են բավականին լուրջ հարցեր, որտեղ փաստորեն ինչ որ մի երկիր օրենսդրության խախտման դեմ ոչ մի գործողություն չի կարողանում կիրառել, որովհետեւ Facebook-ը թույլ չի տալիս այդտեղ գործողություններ իրականացնել, քանի որ ԱՄՆ-ը օրենքը չի խախտում։ Ну, քանի որ մեր ժամանակը սպառվեց, ելի ասեմ, հարցերը գրեք, ես կպատասխանեմ այսօր այսքանը։ Տեսնում եմ։